Շարունակվում է մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, ես վստահ եմ, որ բոլորին հետաքրքրող թեմայի ենք այսօր անդրադառնում, առաջարկում եմ անպայման հետևել մեր զրույցին։ Մայիսը մաշկի քաղցկեղի և մելանոմայի իրազեկման ամիս է։ Ինչ է մելանոման և ինչպես է այն տարբերվում այլ մաշկային քաղցկեղներից, որոնք են դրա առաջացման հիմնական պատճառները և որքանով է կարևոր արևից պաշտպանվելը կանխարգելման համար, նախազգուշացման նշաններ և խորհուրդներ մաշկի ինքնաստուգում և կասկածելի նշանների դեպքում գործելու համար ինչ պետք է անել։ Այս և ես վստահ եմ մի քիչ ավելի շատ հարցեր կտամ մեր հյուրին, որպեսզի մեզ հետևող հեռուստադիտողը ստանա ամբողջական պատասխան, խոսելու ենք մեր հյուրի հետ։ Ես սիրով ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի ամբուլատոր դիսպանսեր հսկողության բաժանմունք և ընդունարանի ղեկավար ուռուցքաբան վիրաբույժ Հրայր Հակոբյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ամառն եկավ, էլի մաշկային խնդիրները սկսվեցին, հա։ Իրականում ամառը մաշկային խնդիրները ավելի ակտուալ են դառնում, բայց ամբողջ տարվա ընթացքում մաշկի ուռուցքները, մաշկային պրոբլեմները ակտուալ են։ Խոսենք մաշկային ուռուցքներից, մաշկային ուռուցքները լինում են բազալիոմաներ, տափակբջջային քաղցկեղ և մելանոմաներ, որոնք հիմնականում առաջանում են պիգմենտային գոյացություններից, որոնք մաշկային քաղցկեղների մեջ ամենաագրեսիվ ուռուցքներն են։ Բարեբախտաբար ավելի քիչ հանդիպող, քան մնացած շարուրակ ուռուցքները, մոտ 10% հավանականությամբ, բայց բարձր մահացությամբ, մոտ 80% մահացությամբ դեպքեր են, որ պետք է շատ զգոնություն բերի ժողովրդի մոտ, մաշկային բոլոր խնդիրների դեպքում, նամանավանդ պիգմենտային գոյացությունների դեպքում, ցանկացած խնդրի դեպքում դիմել համապատասխան մասնագետի։ Մարմնի որ հատվածում ավելի շատ վտանգավոր այդ ուռուցքածին այդ վիճակները։ Նայեք, մաշկի մելանոմաների մասին է խոսքը, թե ընդհանրապես մաշկի ուռուցքի մասին։ Մաշկի ուռուցքները կարող են առաջանալ ցանկացած տեղում։ Մելանոմաները հիմնականում առաջանում են տղամարդկանց մոտ իրանի շրջանում, կանանց մոտ վերջույթների շրջանում, գլխի մազածածկ հատվածում, բայց առհասարակ հիմնականում կարող են առաջանալ ցանկացած մաշկի ցանկացած հատվածներում։ Հաշվի առնելով, որ առաջացման պատճառները ուլտրամանուշակագույն ճառագայթներն են, հիմնականում առաջանում են այն հատվածները, որոնք անընդհատ գտնվում են բաց վիճակում, արևի դեմ, գլուխ, վերջույթներ։ Ինչպես են իրենք արտահայտվում, այդ ոնց կարելի է նկատել։ Կամ եթե մարդը նկատել է, հասկանա, որ այն պետք է արդեն շտապ։ Ուրեմն մաշկի ցանկացած գոյացություն, ցանկացած վերքային մակերես, որը 15 օրվա մեջ չի լավանում, դա արդեն ահազանգ է, որ ունենք խնդիր ու անպայման պետք է դիմել բժշկի։ Իսկ մելանոմաների պարագայում իրանք ավելի հեշտ է հայտնաբերել այն առումով, որ ունենք պիգմենտացիա հիմնականում, չնայած ունենք մելանոմաների ձևեր, ոչ պիգմենտային ձևեր, բայց հիմնական ձևերը պիգմենտային են, որոնք ունեն գունակ, լինում են հիմնականում շագանակագույն կամ սև գույնի, ու ցանկացած փոփոխություն այդ եղած խալի կամ նոր առաջացած խալի, այսինքն գույնի փոփոխություն, չափի փոփոխություն, խոցոտում, արյունահոսություն, դա արդեն խոսում է, որ ունենք լուրջ խնդիր։ Բժիշկ, սովորաբար հիմա շատ են խոսվում այն մասին, որ արևապաշտպան քսուկները հենց իրենք են քաղցկեղ առաջացնում, ոմանք ասում են ճիշտ հակառակը, առանց դրա պարզապես չի կարելի դուրս գալ, անգամ սկսած արդեն ապրիլ-մայիս ամիսներից։ Հիմա իրականում եկեք հասկանանք, իրապես նրանք են հենց առաջացնում քաղցկեղ, թե իրապես առանց նրանց չի կարելի ամռանը ուղղակի դուրս գալ։ Առանց նրանց իրապես չի կարելի։ Ոչ միայն ամռանը, հիմա ընդհանրապես ամբողջ տարվա ընթացքում խորհուրդ է տրվում օգտագործել արևապաշտպան կրեմներ, որովհետև բացի արևից ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությունը կարող է լինել նաև անպամած եղանակներին, կարող է լինել նաև ոչ արևոտ եղանակներին։ Դրա համար անպայման պետք է օգտագործել, ամառվա ամիսներին պետք է օգտագործել 50-ից բարձր ինդեքս ունեցող արևապաշտպան կրեմներ, իսկ մնացած եղանակներին 30-ից բարձր։ Այսինքն այդ միֆ է, որ արևապաշտպանները քաղցկեղ են առաջացնում։ Պաշտպանում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից, ունի երկու սպեկտր և A, B, երկու սպեկտրներից էլ պաշտպանում է։ Մեկի դեպքում առաջանում է մաշկի քաղցկեղ մելանոմաներ, մյուսը բերում է մաշկի կնճռոտության և ծերացման։ Արևապաշտպան կրեմները դա փրկություն է։ Ուլտրամանուշակագույն ճառագայթների հետ կապված ամեն ինչ պարզ է, ինձ հետաքրքիր է այդ շամպունները որ կան։ առհասարակ իրանցից հնարավոր է մաշկային լուրջ խնդիրներ անորակ շամպունից կամ նման քաղցկեղածին ինչ-որ բաներ հնարավոր է գլխի շրջանում։ Քաղցկեղածին չէ, ավելի շատ ալերգիկ երևույթներ կարող են առաջանալ այդ անորակ շամպուններից, նրանք պետք է զգուշ լինել, օգտագործել ավելի որակյալ միջոցներ։ Քանի որ ես մի քիչ հին մարդ եմ, փաստորեն պարզվում է, սառը ջուրը ինքը, սառը ջրով լվացվելը օրվա մեջ մի քանի անգամ ինքը մաշկի համար լավ է, թե դա միֆ է։ Նորմալ ինքը տենց ոչ ոչ վատ է, ոչ լավ։ Ոչ վատ, ոչ շատ սովորական երևույթ։ Այսինքն ալերգիկ երևույթներից ավելի խուսափելու համար լավ չի սառը ջուրը։ Սառը ջուրը, սառը ջուրը դե սովորական որ ասեմ ինչ որ բանով օգուտ է տալիս կամ վնաս է տալիս, տենց Սովորաբար ամռանը փորձում են, չէ՞, այդ տեսակ ցնցուղներ ընդունել շատ սառը ջրով։ Ես գիտեմ, որ նյարդերի համար սառը ջուրը ինքը ընտիր բան։ Իմունային համակարգը ակտիվացնում է, մեծ իմունիտետը բարձրացնում է։ Երբ կանայք հատկապես, հա, արև չկա, իրենք օգտվում են այդ սարքավորումներից, որպեսզի ստանան, այո, ես երբևէ չեմ արել եւ սարսափելի վախենում եմ, բայց մարդիկ կան, ովքեր ծիծաղում են, ասում են, որ դա հին տենց պատկերացումներ են, իրականում իրենք անվնաս են, այդ այդպես է։ Իրականում իրենք ավելի վնասակար են, քան արևի ուլտրամանուշակագույն ճառագայթները։ Նույն սոլարիները աշխատում են ուլտրամանուշակագույն ճառագայթներով, ցանկացած ուլտրամանուշակագույն ճառագայթ նույն ազդեցությունն է թողնում մաշկի վրա։ Իսկ դուրս է գալիս մեկեր ինչից որ խուսափում ենք, մենք գնում ենք հենց իրա հետ։ Այո, ու ապացուցված է, որ սոլարիների այդ ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությունը մոտ 6 անգամ ավելի շատ վնաս է տալիս, քան սովորական արևի։ Այսինքն, եթե մարդը ունի նոր առաջացող քաղցկեղային այդ բջիջներ, որի մասին դեռ չգիտի, միանգամից կարող է ակտիվություն նկատվել։ Չունենալու դեպքում էլ ինքը կարող է առաջանալ։ Կարող է, ոչ թե կարող է, առաջացման պատճառներից մեկը հենց ուլտրամանուշակագույն ճառագայթներն են։ Ցուցումներ չկա, երբ կանայք գնում են, իրենց չեն ասում այդ մասին։ Դե բիզնես են անում, երկրներ կա, որ ընդհանրապես արգելված է։ Մինչև 18 տարեկան ընդհանրապես հակացուցված է տենց բաներ, արհեստական արևայրուքներ անելը, իսկ երկրներ կա, որ բացառապես արգելված է արհեստական սոլարիների հետ։ Երբ իրականում հիմա ծովափյան շրջանը սկսվում է եւ մարդիկ ասում են գնանք D վիտամին ստանանք, եւ չգիտես ինչու իրենք մտածում են, որ գեղեցիկ այսպես բան, արևարույք, ինչ են ասում դրան, այրուք, կարելի է ստանալ հենց անմիջապես արևի ճառագայթների ներքո ու դե քսում են այդ արևապաշտպանը եւ պառկում են արևի տակ։ Սա ինչ ազդեցություն կարող է ունենալ հետո։ Արևայրուքը ինքը հենց մաշկը այրում է, ինքը բառը ասում է, ինքը վիտամին D-ի սինթեզի համար պահանջվող դոզան արևի ու արևայրուքի դոզան նույնն է ու ինքը վիտամին D-ն սինթեզելու համար նույն ազդեցությունն է թողնում, ինչ որ քաղցկեղի առաջացման համար դոզան է։ Իսկ ինչ անեն այդ դեպքում, ոնց վիտամին D ստանան։ Միաժամանակ չի կարելի միանգամից մեծ չափաբաժնով այդ արևային լոգանքները ընդունել, կարելի է բաժանել մասերի քիչ-քիչ եւ ճիշտ ժամանակը ընտրել։ Օրինակ, առավոտյան ժամերը մինչև 10, 10:30, մաքսիմում մինչև 11, մեկ էլ ժամը 5-ից հետո։ Իսկ կեսօրի տապին չի կարելի ընդհանրապես արևի ուղղակի ազդեցության տակ լինել։ Անգամ արևապաշտպաններով։ Անգամ արևապաշտպան կրեմներով։ Հա, բայց իրականում կա սրա մեջ շատ մեծ ճշմարտություն, որովհետև բացի այն, որ բժիշկը ասում է, ես օրինակ, երբ որ, չգիտեմ, որևիցե միտեղ գնում եմ հանգստանալու կամ, չգիտեմ, լողավազան եմ գնում, ես այդ ցերեկվա ժամին, որ, ասենք, փորձում եմ արևայրուք ընդունում, ես զգում եմ, որ ես լավ չեմ զգում ինձ։ Իմ օրգանիզմն ասում է, դու էս չես անում։ Մաշկը վառում է, այրում է ու թուլանում է։ Հետազոտված է, հետազոտությունները ցույց են տալիս, որ 3-ից 5 անգամ ստացած այդ մեծ դոզաներով արևայրուքը մոտ 2-3 անգամ բարձրացնում է քաղցկեղների առաջացման հավանականությունը։ Տեսնես, մեզ շատ մարդ է լսում, որովհետև իմ կարծիքով մեր հայրենակիցները եւ ամբողջ աշխարհում, մանավանդ կանայք, աղջիկները ինչքան են, չգիտեմ, գնում արևայրուք ստանալու ու այն ժամերին, ես էլ գիտեմ, որ մինչև առավոտ ժամը 11-ը մաքսիմում կարելի արևայրուք ստանալ եւ իհարկե նաեւ 10-15 րոպեով, ոչ ավել։ Եւ նաեւ 5-ից հետո, բայց շատ վտանգավոր բաներ ենք անում մենք։ Եւ երկրորդը գեղեցիկ չի, երբ որ սպիտակամաշկ մարդը դառնում է սև։ Ես իրականում հա չգիտեմ դրա գեղեցիկը որն է, բայց ես այդ մասին, թե մինչև ժամը քանիսը, մաքսիմում 11-ը դուք նշեցիք, կարելի է, այսպես ասած, օգտվել արևի ճառագայթներից, մոտավորապես 22 տարի առաջ էր, երբ իմ աղջկա մանկական բժիշկը ասաց, որ պետք է դուրս հանել երեխային մինչև ժամը 11-ը, եթե ուզում եք, որ ինքը վիտամին D-ից էլ օգտվի, եւ ես այդ ժամանակ հասկացա, որ դրանից հետո արևը վնաս է։ Եվ քանի տարի է փորձում ենք, որ ասում եմ, մեզ պաշտպանել։ Հիմա իրականում նաև կանայք սովորաբար գնում են արհեստական ճանապարհով, ապարատուրային տարբերակով ազատվելու պիգմենտներից։ Իրականում իրենք կարիք ունեն անպայման մասնագետի խորհուրդ, ինչ պիգմենտ է դա, եւ հետո հեռացնել, եւ արդյոք դա կարելի է հեռացնել։ Միանշանակ, առանց մասնագետի խորհրդատվության ոչ մի հեռացում չի կարելի անել, որովհետեւ նույն մելանոմաների առաջացման պատճառների մեջ կոսմետիկ միջոցով ոչ լիարժեք հեռացրած պիգմենտային խալերն են։ Այսինքն, եթե լիարժեք չի հեռացում, դա կարող է պատճառ հանդիսանալ հետագայում մելանոմայի համար, առաջացման համար։ Խալի հեռացումը։ Իսկ սովորաբար ուղղակի շագանակագույն փոքրիկ պիգմենտները, որոնք գուցե արևից են առաջանում, դրանք նույնպես ցանկալի է, որպեսզի մասնագետը խորհրդատվություն անի, հետո արդեն հեռացման եղանակի ընտրությունը պացիենտինն է, որտեղ կուզենա թող հեռացնի։ Իսկ եթե մաշկը գտնվում է այնպիսի հատվածում, որ ինքը անդադ շփվում է արևի հետ եւ չունի ցուցում հեռացնելու, այնուամենայնիվ ամռանը մարդը ունի խուսափելու, հա, այդ պատճառ արևից անդադ պահելու խալը հեռու, ինչպես ասում են։ Միանշանակ։ Ինքը այն խալերը, որոնք որ գտնվում են արևի անընդհատ ազդեցության տակ կամ գտնվում են նենց հատվածներում, որ մեխանիկական տրավմայի է ենթարկում, դրանք պետք է շատ ուշադրության տակ պահել, կամ պրոֆիլակտիկ դրանք պետք է հեռացվի, կամ եթե չի հեռացում, անընդհատ պետք է դրանց պաշտպանել։ Օրինակ դեմքի վրա գտնվող խալերը պետք է արևապաշտպան կրեմներով, լայն եզր գլխարկներով պաշտպանել ուլտրամանուշակագույն ճառագայթներից։ Ինչպես են հասկանում խալը ինքը վտանգավոր է հեռացնելը, թե չէ։ Հեռացնելը, թե խալը վտանգավոր է, թե չէ։ Խալը վտանգավոր է, թե չէ։ Հեռացնելը վտանգավոր չի, ցանկացած խալ կարելի է հեռացնել։ Հեռացնելու իմաստը հենց պրոֆիլակտիկ իմաստով հեռացում է, որպեսզի ինքը չվերափոխվի, չդառնա մելանոմա։ Ամբողջ աշխարհում ընդունված է, ավելի լավ է մենք պրոֆիլակտիկ հեռացնենք այդ խալը։ Ցանկացած խալ կարելի է հեռացնել։ Ցանկացած խալ կարելի է հեռացնել։ Այո։ Խուսափելու հետագա բարդություններից։ Իսկ վտանգավոր է թե չէ, ցանկացած փոփոխություն խալի, գույնի փոփոխություն, եզրերի փոփոխություն, կարող է առաջանալ մակերեսին հանգուցավոր գոյացություններ, վերքեր, աղոնավորություն, դրանք արդեն խոսում են խալի վերափոխման մասին։ Ես ունեցել եմ նման փորձ, դրա համար եմ վստահ ասում, որ հնարավոր է, եւ լսել եմ շատ մասնագետների կարծիք, որ հատկապես երբ արևի հետ ուզես չուզես ինքը անընդհատ շփվելու է, շատ ավելի ճիշտ է հեռացնել։ Եվ իրականում հիմա չգիտեմ որքանով են մարդիկ իրազեկված, այնուամենայնիվ ինտերնետը իբր, հա, մի քիչ էլ գուցե անգրագետ ինֆորմացիա էլ, բայց տալիս է որոշակի ինֆորմացիա։ Դուք ոնց կգնահատեք, այսօր հասարակությունը ավելի իրազեկված եւ ավելի գրագետ է իրեն պահում այդ առումով, թե այնուամենայնիվ անտարբեր են եւ չգիտեն ինչ պիտի անեն։ Դե այսպիսի հաղորդումների շնորհիվ իրազեկումը գնում է, ասեմ, որ բավականին բարձրացել է իրազեկման աստիճանը, բավականին ուշադիր են, բայց դե էլի լինում են բարձիտող դեպքեր, որ դիմում են ահագին։ Դե բայց դա հետաքրքիր է, ո՞ւմ է պետք, եթե ուշադիր են, ինֆորմացիան ունեն, բայց ամռան ընթացքում այդ սոլարիները, այդ արևայրուքները, կրեմ չօգտագործելը։ Հիմա օրինակ ես իմ մասով ասեմ, ես գիտեմ, որ սարեր են բարձրանում, այնտեղ ես արևապաշտպան պարտադիր սկսեմ, որովհետև այնտեղ ահավոր մի քանի անգամ ահավոր ուժեղ է արևը, ուլտրամանուշակագույն ճառագայթները, եւ շատ ժամանակ այդ հոտից, որովհետեւ քայլելու ընթացքում բնականաբար քրտնում ես եւ ինքը մի տեսակ տհաճ զգացողություն կա, անդադ քթիդ մեջ այդ վատ հոտերն է, դե այդ արևապաշտպաններն են, սպეციფიկ հոտեր ունեն շատ սուր։ Չեմ քսում, փորձում եմ ուրիշ բան անել, հետո գալիս եմ տեսնում եմ ամբողջ դեպքս այրված է, վառված է ու հետո շաբաթներ շարունակ ես փորձում եմ դեմն առնել կամ լավացնել։ Դե բարձրադիր գոտիները նույնն են, ոնց որ արևի տակ լինես, իրանք ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությունը ավելի ուժեղ է։ Դե քամին էլ մի քանի անգամ ուժեղացնում է։ Հետաքրքիր է, հիմա պիտի մեր տատերը կասեին, հա, բա մենք մեն ժամանակ դաշտերում, արևի տակ, այդքան գործ էինք անում եւ այլն, որտեղ մարզերում այնուամենայնիվ եւ արևն է մի քիչ ավելի կիզիչ եւ իրենց աշխատանքն է, ուզեն չուզեն, օրվա մեջ այն ժամերին, որ արևը ամենակիզիչն է։ Կարելի է ջուր ստատիստիկա հասկանալ, որ խնդիրներ այդտեղ ապրող մարդկանց մոտ ավելի շատ են նկատվում։ Թե ինչքան անտարբեր, այնքան բան չի Միշտ էլ եղել են, ուղղակի ձեր ասած այդ իրազեկումը մարդկանց հասցնելու խնդիրն ա եղել ու մաշկի գույնից կախված, ինչքան մաշկի գույնը բաց է, այնքան այդ մաշկային ուռուցքներով, մելանոմայով հիվանդանալու հավանականությունը ավելի մեծ է, բարձրանում է։ Եղել են, եղել, ուղղակի բանի տեղ չեն դրել, ամենայն հավանականությամբ։ Անցել գնացել է, ասում, հա, բանի տեղ Ու բացի դրանից, ինչպես բոլոր ցանկացած ուռուցքային հիվանդություն, մելանոմաները, մաշկի հիվանդություններն էլ իրենք հիվանդությունը ունի աճի տենդենց։ Ամեն 15 տարին մեկ կրկնապատկում է հիվանդության ցուցանիշը։ Ինչու է պայմանավորված։ Դե մուտացիաներով, էկոլոգիայով ամեն ինչ արդեն իր ազդեցությունը թողնում է։ Այ էկոլոգիան ասացիք, հետաքրքիր է, էլի մենք տես լեգենդներ լսում ենք, հա, արևի ճառագայթներն են դարձել վնասակար, օզոնային շերտն է Օզոնային շերտը բարակել է, ուլտրամանուշակագույն ճառագայթները ավելի Ներեցեք, ուժեղ են արդեն ազդում։ Հետաքրքիր է, որովհետև ես հիշում եմ, որ կորոնավիրուսի ժամանակ ասում էին, որ, չգիտեմ, թռիչքների այդ արգելմամբ, հա, եւ շատ գործարանների չաշխատելու պատճառով նաև եղել է լավ բան, վերականգնվել է օզոնային շերտը բավական, որովհետև այդ թունախիմիկատները չեն եղել։ Չգիտեմ, սա ճիշտ է թե ոչ։ Իրականում հիմա եթե այդպես է, մենք որոշակի աճ դեպի դրական առումով, հա, տեսնում ենք այդպիսի բան, թե դա էլ է միֆ։ Չէ, ինքը ցանկացած ուռուցքային հիվանդություն, ինքը տենդենց գնում է դեպի աճին, բոլոր հիվանդությունների ժամանակ։ Ես չգիտեմ, այս հարցը կարելի է ձեզ ուղղել թե ոչ մասնագիտական առումով, բայց վերջերս էլի կարդացի, որ հիմա օծանելիքները եւ իրենց բաղադրությունները, որ անմիջապես դե մաշկի վրա է, իրենք կարող են ունենալ այդ տեսակ հետևանք։ Սա իրապես ճշմարտություն է, կարող է լինել։ Դա կախված է բաղադրությունից, ինչ են օգտագործում։ Եթե այնտեղ քաղցկեղածին նյութեր են օգտագործում, հնարավոր է։ Կա նմանատիպ պրակտիկա։ Այս վերջերս ես տես բաների չեմ հանդիպել։ Առաջներում հնարավոր է, որ չէին հետևում, չէին, բայց հիմա ավելի քիչ հավանական է դրա։ Սովորաբար ասում են, որ դրանք շատ են ամենալավ օծանելիքներն են, որոնք ունեն հետաքրքիր քիմիական միաձուլումներ, որոնք տալիս են անկրկնելի լավ բույր, բայց իրենք ունեն իրենց հետևանքները։ Եվ նոր ասում են, չգիտես, հիմա հագուստին է պետք է օծել, թե մաշկին անմիջապես։ Կոնկրետ չեմ կարող ասել, բայց կախված է բաղադրությունից։ Եթե օգտագործում են ինչ-որ նյութեր, որոնք քաղցկեղածին։ Բայց ո՞նց իմանան, այդ քաղցկեղածին է բաղադրությունը։ Դե, օրենքով պետք է բաղադրիչները գրվի տուփի վրա։ Այո։ Ինձ հետաքրքիր է, ինքը վարակովի հիվանդություն է մելանոման։ Չէ։ Չէ։ Իսկ դու եթե շփվես նման Բացարձակ չէ։ Դե, ես թվում քաղցկեղելի ոչ մի բան վարակիչ չի կարող լինել։ Չէ, ինչի հարցը տվեցի, որ ինքը դե բնականաբար ինչ որ տենց վերք ա լինում, Չէ, չէ, ինքը վարակիչ չէ։ Հետաքրքիր է, բժիշկ, դուք ասացիք, որ չկա այդպիսի խալ, որը հնարավոր չի հեռացնել, հա, այսպես ասած։ Հնարավոր չի, ցանկացած խալ կարելի է Կարելի է հեռացնել։ Էլ չասեմ այն մասին, որ լավ, ինչ որ կարող է, ինչ որ պաթոլոգիաներ կան եւ այլն, չգիտեմ, որովհետեւ շատ հաճախ ես հանդիպում եմ մարդկանց, ովքեր ունեն նկատելի, հա, դեմքի վրա, այո, մեծ, ես չգիտեմ, դրան խալ են ասում, ինչ որ գոյացություն են ասում, որոնք ուղղակի սովորական, հա, պիգմենտային խալ չեն, բայց իրենք չեն հեռացվում։ Ես վստահ եմ, որ այդ կանայք անհնար է, որ չցանկանային, հա, ավելի էսթետիկ տեսք ունենալու համար։ Ի՞նչն է պատճառը, որ Ոչ թե պատճառը հնարավոր, ինքը ինչքան մեծ է խալը, հսկա խալերը, իրանք չհարականալու վտանգը ավելի մեծ է։ Մոտ 50% ավելի հավանականություն մեծ է մելանոմա դառնալու, քան փոքր խալերը։ Ստեղ հարցը ուրիշ է, հարցը ստեղ հեռացնելուց հետո դեֆեկտը փակելու խնդիրն է։ Եթե ինքը նենց տեղ ա, որ գտնվում է դեմքի վրա կամ կոսմետիկ լուրջ խնդիրներ կարող է առաջանալ, այդ դեպքում մենք պետք է արդեն մեր պլաստիկ վիրաբույժների օգնությանը դիմենք, բայց ոչ միշտ է հնարավոր լինում այնպես վերականգնել դեֆեկտը, որ պացիենտին դա գոհացնի։ Դրանով է պայմանավորված այդ մեծ խալերի չհեռացնելու կամ հեռացնել միայն ըստ ցուցումների, եթե ինչ որ բարդություններ են առաջանում։ Բայց եթե չեմ սխալվում, մի ժամանակ շատ էր դեպքերը, երբ որ խալ են հեռացնում եւ մարդիկ մահանում են։ Դե նայեք, ինքը խալը հեռացնելուց չէ մահանում։ Այդ խալերը արդեն վերափոխվել, ձևափոխվել, դառել են մելանոմաներ։ Այդ դեպքում հեռացնելուց հետո հնարավոր է բարդություններ լինում են մելանոման, եթե մանավանդ վաղ փուլերում են հայտնաբերում, դիմում բժշկի, ինքը ունի մետաստազավորման հատկություն։ Մետաստազներ են գնում եւ ցավոք սրտի այդ բուժումների ֆոնի վրա հիվանդը մահանում է։ Դա ոչ թե խալը հեռացման պատճառ է, այլ մելանոման է լինում արդեն հեռացնելուց հետո բարդությունը։ Իրականում թիրախային են երեխաները ավելի, թե մեծահասակները։ Երեխաների մոտ այդ արևայրուքները բանը ավելի ուշադիր պետք է լինել, ավելի նուրբ երեխաների մաշկը, բայց բարեբախտաբար երեխաների մոտ ավելի քիչ է հանդիպում դրանք։ Երեխաների մոտ հիմնականում այդ հսկա խալերից պետք է զգուշ լինել, ի ծնե ունենում են հսկա խալեր, որոնք վերափոխման հավանականությունը բավականին բարձր է, մոտ 50% է դրանց վերափոխման։ Այդքան ավելի լավ է, ավելի արագ դարվի, ավելի արագ կամ հեռացվի, եթե հնարավոր է, եթե չէ, շատ ուշադիր լինել, շատ զգուշ լինել, չվնասել, արևապաշտպան կրեմներով պահել, համապատասխան պաշտպանիչ հագուստ հագնել, ուլտրամանուշակագույն ճառագայթներից զերծ մնալ։ Եթե մենք խոսենք տարածաշրջանից, հա, որտեղ մենք ապրում ենք, իրականում կա նաև այդ առանձնահատկությունը, որ օրինակ մեր տարածաշրջանը ինչ որ առումով հաղթում է, կան վայրեր, որտեղ այդ խնդիրը գուցե շատ ավելի ակտուալ է։ Ամենաշատ տարածվածը մաշկի քաղցկեղները, մելանոմաները գրանցում են Ավստրալիայում, Նոր Զելանդիայում, Եվրոպայում հիմնականում սպիտակամաշկերի մոտ։ Մեր մոտ միջանկյալ դիրք է գրավում, մեր մոտ հաշվի առնելով, որ բնակչության մի մասը ունի թուխ մաշկ, մի մասը սպիտակ, հիմնականում սպիտակամաշկների մոտ է հանդիպում։ Այդտեղ էլ բախտերս չբերեցին։ Ինչի՞ իմը բերել է։ Դու չգիտեմ։ Դու սպիտակ չես։ Չէ։ Չէ։ Չէ, չէ։ Դե սևամորթ էլ չեք։ Դե ասում էին թուխ եմ, ասում եմ, ես ինձ մտածում եմ դրանից պիտի պաշտպանեմ։ Չնայած ես արև երբեք առանձնապես ոչ թե չեմ սիրել, արև շատ եմ սիրում, բայց ես միշտ խուսափում եմ։ Ավելի ճիշտ է արևից պաշտպանվել, ավելի լավ ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանվել, քան խնդիրը լուծել։ Ինչ անել, լավ, դուրս չգալ այդ ժամին, թե եթե դուրս գալ, օրինակ դուրս գալ գլխարկով, փակ հագուստով, դա տարբերակ է, այսպես ասած, փախուստի։ Նու, այդ ամենաուժեղ արևի ժամերին, եթե հնարավոր է խուսափել դուրս չգալ, կարելի է խուսափել, իսկ եթե դուրս եք գալիս, անպայման արևապաշտպան կրեմներով, գլխարկներով, ակնոցներով, բամբակի երկարաթև հագուստով։ Ճիշտը դուրս չգալն է, ամեն դեպքում ես բամբակի երկարաթև հագուստով Երևանում 45 աստիճանի տակ։ Դե 45-ի ժամանակ պարզ է, որ ճիշտը դուրս չգալն է։ Ճիշտը դուրս չգալն է։ Ես իրականում երկար ժամանակ խուսափում էի էլի այդ արևապաշտպան քսուկներից, որովհետև անդադ լսում ես, որ իրենց բաղադրությունը այդքան էլ լավը չի և արևի հետ շփվելիս իրենք հենց իրենք են քաղցկեղ առաջացնում մաշկին։ Դե ապացուցված տվյալներ չկան, բայց առանց արևապաշտպան կրեմների միանշանակ խնդիր կունենաք։ Ճիշտը օգտագործելն է։ Եվ սովորաբար, երբ կանացի դեմքի խնամքի քսուկների մեջ կա իբր, հա, ասենք մոտավորապես այսքան տոկոս արևապաշտպան, դրանք այնուամենայնիվ արվում է հենց բացառապես այդ հիմքերով։ Բայց դրանք քիչ են։ Պետք է օգտագործել։ Դե դրանք 15 են, եթե չեմ սխալվում։ 30-ից ոչ պակաս։ Շնորհակալություն, բժիշկ, շատ հետաքրքիր էր։ Կարևոր ինֆորմացիա տվեցիք դուք։ Այո։ Ես իհարկե չեմ պատկերացնում քաղաքում քայլելուց առաջ տենց ինչ-որ արևապաշտպան կրեմ քսեմ իմ դեմքին, որովհետև այդ հոտը ուղղակի անտանելի է, բայց կսովորեք, քիչ-քիչ որ փորձեք, կսովորեք։ Ես էլ չեմ օգտագործում, բայց դե պետք է։ Հասկացանք պետք է։ Այ, մի բան էլ հիշեցի, որովհետև ինձ ասացին վերջերս էլի այդ համապատասխան խանութում, որ երբ օգտագործում ես արևապաշտպան, կան որոշակի այլ տարբերակներ իրենց բաղադրության, որոնք հենց դեմքի համար են, բայց կար հատուկ լվացվելու միջոց, որ պիտի անպայման դրանով լվանաս, ինքը յուղային բաղադրությամբ ինչ-որ հեղուկ է, հետո նոր արդեն այն լվացվելու միջոցով, որով լվացվում ես։ Այսինքն ինքը ասում են, որ սովորական մարմնի, հա, այդ լվացվելու միջոցներով կամ դեմքի լվացնելու միջոցներով չի մաքրվում և ծակոտիները պետք է մաքրել դրանից ու առաջարկում են այդպես է, թե չէ։ Չէ, սովորական գոլ ջրով կարելի է լվալ, մաքրել, բայց ինքը ոչ թե միանգամյա օգտագործման է, պետք է անընդհատ դա թարմացնել, այսինքն ամեն 2-3 ժամը մեկ պետք է իրան քսել։ Եթե արևապաշտպան կրեմը քսել եք, լողացել եք, պետք է հետո նորից թարմացնել դա։ Ինքը առավոտը քսեցի, երեկո մինչև երեկո չի պահելու, էլի պետք է անընդհատ իրան թարմացնել։ Այս վերջին հարցն էլ տամ, իսկ այս ինֆորմացիան, որ պետք է դուրս գալուց, չգիտեմ, մի կես ժամ, 40 րոպե առաջ կրեմը քսես, որովհետև մի անգամից ինքը չի սկսում աշխատել, ճիշտ է դա։ Դե պետք է քսեք մինչև ինքը ներծծվի, նոր արդեն ակտիվ ջրի մեջ գործողություն։ մտնելը կամ արդեն Չէ, մեր դուրս մոտ գալը արևի քսում են, տակ։ հետո մտնում են անմիջապես ջուրը, չէ՞։ Դե գոնե մի 5-10 րոպե պետք է մնալ, որպեսզի ինքը ներծծվի։ Ահա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, կարևոր ինֆորմացիա էր, ես վստահ եմ բոլորի համար, հատկապես կանայք, մենք անընդհատ հիշում եմ, ընկերներով հենց խոսում ենք, սկսում ենք այս բանակցությունները մեր վեճերի, մեկն ասում է, ես գիտեմ, կարդացել եմ, վնաս է, մեկն ասում է, ոչ, բայց իրականում ճիշտ է լսել մասնագետի որ ասում է, մեկնաբանությունը և իրականում փորձել ապահովագրել, որովհետև փաստորեն ամենաանվնաս մի պիգմենտը, որը մեզ թվում է, թե անվնաս է, կարող է պատճառ դառնալ լուրջ հետևանքների, դրա համար պետք է նաև հետևողական լինել և եթե որոշակի շեղումներ եք տեսնում, պարտադիր, ոնց նշեց մասնագետը, դիմել բժշկի։ Ձեզ շնորհակալություն, հաջողություն ենք մաղթում, սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում Գովազդ։